Թաթոյանը ՔՊ-ին անվանում է պատերազմ բերած իշխանություն։ Ասում է, որ Փաշինյանը պատերազմ է բերել ու 2020 թվականի պատերազմից հետո մեր ինքնապաշտպանությունը տապալել է։ Համաձայն եք։ Փաշինյանը ամեն ինչ տապալել է։ Եվ պատերազմ է բերել, եւ ամեն ինչ տապալել է։ Եւ ժողովրդին թողել է անտուն անօթևան։ Հիմա էլ ասում է, եթե ինձ չընտրեք, նորից պատերազմ է լինելու։ Դա ուղղակի ուզում է իրեն փրկած լինել, ուրիշ ոչ մի բան, իր աթոռը փրկելու համար է այդքան ասել։ Թաթոյանի ասածը չգիտեմ ինչ ոնց, բայց որ սրանցից պրծնենք, լավ կլինի։ Ինչքան շուտ, այնքան լավ։ Էս սաղից։ Թաթոյան լավ տղա է, լա թող մնա։ Մեռնեմ, քեզ շտապում եմ, ներող կլինես, թե չէ հաճույքով կպատասխանեի քեզ։ Չէ, այդքան համաձայն չեմ ես, չեն տապալել։ Ինչ պետք է տապալած ունեն։ Մի մոռացեք, որ Հայաստանը մի երկրի դեմ չկռվավ պատերազմի ժամանակ։ Շատերը Ադրբեջանին օգնեցին, շատ շատերը։ Նաև Իսրայելը, նաև նույն Ուկրաինան։ Էտա, թե չէ։ Հիմա էլ Փաշինյանն ասում է, եթե ինձ չընտրեք, նորից պատերազմ է լինելու։ Չեմ կարծում, որ հիմա Փաշինյանը կլինի, թե մեկ ուրիշ ղեկավար կլինի վարչապետ, չեմ կարծում պատերազմ լինի։ Ինքը նախդեմ արեց այն, որ պատերազմ չլինի։ Չէ, իհարկե չէ։ Հիմա էլ Փաշինյանն ասում է, եթե ես չլինեմ, պատերազմ է լինելու։ Դուք չգիտեք, որ ճիշտ է ասում։ Ղալաթ է անում, ղալաթ։ Այսինքն մենք չենք վախում պատերազմից, թող անեն։ Կեցանք կկռվենք, ես 76 տարեկան մարդ եմ, կկռվեմ։ Պատերազմ չի լինի։ Ո՞վ է ասում։ Չէ, դժվար է եթե բաներ։ Փաշինյանն Ալիևը, չէ, չէ։ Դե Ալիևը եթե ուզենա պատերազմ կանի, եթե չուզենա չի անի։ Բայց դրա մեջ ոչ մի բան չկա։ Շատ բաներ ունեմ ասելու, բայց չեմ կարող ասել։ Շատ շատ։ Թաթոյանն ասում։ Դժվար ասել, չեմ կարող ասել։ Մենակ ես մի բան գիտեմ, որ Փաշինյանն ասում է, որ եթե ինձ չընտրեք, բան, սեպտեմբեր ամսին պատերազմ կլինի։ Հետո մի քիչ մնում է, ասում է, եթե ինձ չընտրեք, մի շաբաթ հետո ասում է, դուք սաղդ կգնաք Փայլաբազար գործ չեք ճարի։ Չհասկացա, ինքը գուշակող է։ Էդ ոնց իմացա, որ տես բան կարող է լինի։ Չէ, չէ։ Ո՞վ է համաձայն պատերազմի։ Ոչ։ Պատերազմի ոչ մեկն էլ համաձայն չի, քրոջ ջան։ Բայց Փաշինյանը ինչ որ ասում է, դա ընտրական արշավ ա, տենց բաներ պետք է խոսան, էլի, դրա մեջ ոչ մի բան չկա վտանգավոր։ Չէ, ում։ Արման ՔՊ-ին։ Թաթոյան, այո։ Ճիշտ է։ Այ, ասում է պատերազմ են բերել 20 թվականի Փաշինյանը։ Ասում է 20 թվականի պատերազմից հետո տապալել է մեր ինքնապաշտպանությունը։ Ճիշտ, սխալ է արել։ Ինքը լրիվ հեչ է։ Ոչ, համաձայն չեմ։ Հենց իրա կուսակցության այն Քոչարյանի, Սերժի ժամանակ այդ ամեն ինչ եղել։ Սկսված իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանից։ Նա քայքայեց մեր ամեն ինչը, դե կուժն ու կուլեն թափեց Նիկոլ Փաշինյանի վրա։ Հիմա Փաշինյանն ասում է, եթե ինձ չընտրեք, նորից պատերազմ է լինելու։ Դե եթե հարահրեն, պարզ է, բնական է։ Դե ես չեմ կարող, քաղաքականությունը այնպիսի բան է, որ չես կարող ոչ մի բան ասես, մինչև մեջում չլինես այդ։ Եթե այսքան ժամանակ այս ժողովուրդը չհասկացավ ով ով է, սրանից հետո սրանց ասել անմտություն է։ Արման Թաթոյանը ճիշտ է ասում։